Տաղանդավոր մարդիկ հաճախ սկսած գործը ավարտին չեն հասցնում, ծուլության կամ սեփական կարողությունները գերագնահատելու պատճառով։ Եվ քիչ են նրանք, ովքեր տարիներ շարունակ տաղանդը մշակում են ամենօրյա շարունակական աշխատանքով։ Մեր երեկոյի հյուրը երիտասարդ է, իսկ նրա ուղին հագեցած է մասնագիտական լուրջ ձեռքբերումներով։ Սերը դասական երաժշտության նկատմամբ նրան օգնել է անընդհատ զարգացման նոր ուղիներ փնտրել։ Հեռուստանվագի այսօրվա երաժիշտ հյուրը Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբի մենակատար, կլարնետահար Արսեն Գրիգորյանն է։ Արսեն Գրիգորյան, կլարնետահար, սովորել է Ստեփանակերտի Սայաթ Նովայի անվան երաժշտական քոլեջում, այնուհետև շարունակել ուսումը Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Մասնակցել է հանրապետական և միջազգային մրցույթների Հայաստանում, Վրաստանում և Իտալիայում, արժանանալով դափնեկրի կոչման։ Մասնակցել է Ալեսանդրո Կարբոնարեի, Ալեքսանդր Տասիչի, Մարտին Ֆրոստի և այլ աշխարհահռչակ երաժիշտների կողմից անցկացվող վարպետաց դասերին։ Որպես կլարնետի դասախոս աշխատում է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Որպես մենակատար աշխատում է Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբում և Ասոնանս ժամանակակից երաժշտության անսամբլում։ Մշակութային կրթության աջակցության հիմնադրամի ծրագրով պարբերաբար վարպետության դասեր է անցկացնում Հայաստանի շրջաններում և Արցախում։ Ողջույն Արսեն։ Բարի եկո։ Շնորհակալ եմ, որ համաձայնել ես ներկա գտնվել մեր երաժշտական երեկոյին։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Արսեն, ծնվել ես պրոֆեսիոնալ երաժիշտների ընտանիքում և ընտրել ես այն գործիքը, որին տիրապետրում էր նաև քո հայրը։ Ինչպես եղավ երաժշտական առաջին երկխոսությունը գործիքի հետ։ Կլարնետ նվագել եմ 7 տարեկանից։ Հիշում եմ, որ հայրս ասեց՝ «Կուզենաս նվագել կլարնետ»։ Ես էլ ասացի, հա, հայրս ասեց, արի փորձենք։ Փորձեցինք, նվագեցի, փչեցի, ստացվեց, ձայն դուրս եկա, բայց մատերս չէր հասնում, դրա համար մի փոքր դադար տվեցինք, երևի մի տարի հետո, թե երկու տարի արդեն չնիշեմ, ու սկսեցինք արդեն պարապել, ամեն ինչ սկսեց տնից, որոշ մոտ սովորել եմ, միջև կոնսերվատորիա ընդունվել եմ, դպրոց, ուսումնարան, մենք միասին ենք եղել։ Իսկ ինչպես էր նա արձագանքում քո հաջողություններին։ Շատ դժվար էր այդ պարապմունքները, որովհետև ինքը շատ խիստ էր, շատ պահանջկոտ էր եւ դա շատ լավ է, ես հիմա եմ հասկանում, թե քուզ ես գալիս էի դասի, նվագում էի ճիշտ, բայց տրամադրություն չկար։ Ինքը միանգամից հասկանում էր, ասես դու մտքերով դե չես, գործիքը փակի, այսպեսի նվագ պետք չէ, մինչև դու չմտնես երաժշտության մեջ, այդ տրամադրությունը չհամապատասխան երաժշտությանը, իմաստ չկա, ուղղակի նոտաներ են դառնում։ Իսկ ի՞նչ է նշանակում լինել արվեստի գործչի մասնագիտական ժառանգորդը։ Իրականում մեծ պատասխանատվություն է, որովհետև իմանալով, որ քո հայրը, քո ծնողները, մայրը ունեն հարգանք, ունեն մեծ համբավ, դու էլ պետք է կարողանաս լինել արժանի արդարացնել նրանց, արդարացնել իրանց անցած ուղին, և դու էլ ձգտես այդ ամենը կրկնել, մի բաներ եթե կարողանաս արդեն ավելանել։ Քո գեներում կար երաժշտությունը, սակայն դու քո գործունեության մեջ հաջողության ես հասել քո համառ աշխատանքի շնորհիվ։ Ճիշտ է, ասում եմ, որ տաղանդ պետք լինի, տաղանդ իհարկե դա անբաժան մասն է, բայց տաղանդը դեռ գործի կեսն է, որովհետև եթե տաղանդ ունես, չես աշխատում քո վրա, չես պարապում, դա մի ռոպեում հավասարվում է զրոյին։ Այսինքն երաժշտությունը կոնկրետ դա այն ասպարեզն է, այն բնագավառն է, որտեղ պետք է քրտնաջան ամենօրյա աշխատանք է պահանջում երաժշտի սպորտի պես, շաբաթ կիրակի չկա, եթե դու մի օր բացես թողում, հաստատ հետագա 2-3 օրը, 4 օրը պետք է տեղը հանես
Թե չէ դու որակապես իջնում ես։ Երբ դու բարձրանում ես բեմ, այնտեղ դու մնում ես երաժշտության, քո հետ, հանդիսատեսի հետ, արդեն չկա ոչ ծանոթ, ոչ բարեկամ, կաս դու գործիքը, երաժշտությունը պետք է կարողանաս մաքսիմալ արտաբերես գործիքով այդ երաժշտությունը։ Արսեն, նշեցիր, որ տաղանդը դա գործի կեսն է։ Իսկ երբ տաղանդը ավելի նվազ է, բայց մարդը շատ ավելի աշխատասեր է։ Եթե մարդ աշխատասեր է եւ հասկանում է ինչ կարելի անել, ցանկություն ունի, որ հասնի այս գետին եւ ինչ անի, որպեսզի հասնի այդ գետին, ուրեմն անպայման կստացվի։ Արսեն, հանդես ես եկել տարբեր երկրներում եւ տարբեր երաժշտական ընկալումների եւ մոտեցումների ականատեսը դարձել։ Որոնք են մեր երաժշտական մոտեցման ուժեղ եւ թույլ կողմերը։ Երաժշտական ջիղը հայ ազգի մեջ կա։ Հայտնի երաժիշտներ ունենք շատ։ Բայց ճիշտ ասած, եթե համեմատական անցկացնենք արտասահման երկրների հետ, արտասահմանը ուղղակի գոյություն ունի դպրոց։ Շկոլա ասվածը մարդիկ հստակ գիտեն ինչի վրա են աշխատում, ինչ են ուզում եւ ոնց պետք է հասնեն դրան։ Զայն արտաբերման մասին փողայիների կամ երկիչների կամ ընդհանրապես բոլոր գործիքների վրա շատ ուշադրություն են դարձում այնտեղ։ Զայնը ամենից կարևոր բանը զայնն է։ Ներկապահին դասավանդում ես Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայում։ Քեզ հոգեհարազատ է դասախոսի աշխատանքը։ Ինչ ես բացահայտել ինքդ քո մեջ։ Երաժշտության մեջ բացահայտումներ միշտ կան։ Կան, այո։ Ուսանողներից լիքը բաներ սովորում ենք։ Մենք պարապելուց, ես ինքս պարապելուց թվում է, թե ստեղծագործությունը արդեն հասցրել ես վերջնական փուլին։ Մեկ էլ պարապելուց հասկանում ես ավելի լավ ստացվեց։ Բացահայտեցիր քո համար նորություն։ Նույնն էլ դասընթացների ժամանակ ուսանողների հետ իանկիզնից են սովորում, ես իրենցից եմ սովորում այդպես։ Որպես մենակատար աշխատում ես Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախմբում, ի՞նչ է տալիս կատարողին նվագախմբային ակտիվ առօրյան։ Նվագախմբը ինքն իրենով արդեն հարուստ գործիք է։ Աշխատելով նվագախմբում դու կարողանում ես համագործակցել տարբեր երաժիշտների հետ, զարգանում է կամերային անսամբլի, սիմֆոնիկ նվագախմբի ունակությունները, նվագել, միաժամանակ լսել քեզ, միաժամանակ լսել քո ընկերներին, որոնք քո հետ նվագում են, հետևել դիրիժորին,
Uite, am menit și intonația în SHTV, vor te dumeni acces în album, pe tine te acord de vers numesc, am ajuns și în mâna sa valor gorți knerihet. Că te dumeni acces în album, o arăt mie o samba aș hatum. Este în album, este sinfonic nu aga humbum, te cu camera în ansamblu, o arăt că sunt aș hatum, e cam eu o samb. Կատարողական լուրջ գործունեություն է ծավալում նաև Ասոնանս ժամանակակից երաժշտության անսամբլում։ Խոսենք այդ մասին։ Ասոնանս անսամբլը ստեղծվել է 2018 թվականին, տարածաշրջանում միակն է։ Մենք նվագում ենք հիմնականում ժամանակակից երաժշտություն, ունենք պատվերներ, ունենք զայնագրություններ։ Ժամանակակից երաժշտությունը իր հետաքրքրություն ունի, որովհետև շատ բարդ է նվագելը։ Թե նոտա կարդալը, թե տեխնիկապես այդ ամեն ինչը դժվար է եւ նաեւ դժվար հասկանալի է։ Այո։ Ոչ բոլորն են կարողանում հասկանալ ժամանակակից երաժշտության միտքը, էմոցիոնալ դաշտը լրիվ այլ է։ Այլ է, այո։ Լրիվ այլ է։ Դա ինքը իրանով արդեն հետաքրքրություն է մտցնում։ Եվ երբ նվագում ես կամ լսում ես, արդեն սովորում է միտքդ հենց այդ ինտոնացիային։ Արսեն, մասնակցել ես բազմաթիվ անվանի երաժիշտների վարպետության դասերին, ինչ հնարավորություններ են ստեղծում այդ կարճաժամկետ պարապմունքները։ Նախ, ճիշտ ասացիք, իրանք կարճաժամկետ են, այսինքն ժամանակը քիչ է, դու պիտի մաքսիմալ ուշադիր լինես եւ հասկանաս այդ մեծությունները թե քեզ ինչ են ուզում ասած լինեն։ Եթե դու կարողանում ես այդ ամենը ըմբռնես, արտաբերես գործիքով,
դա մնում է քո այդ ամբողջ կյանքի ընթացքում։ Իսկ եթե այդ ամեն ինչ չի ստացվում, ինքը դառնում է կարճաժամկետ։ Այո, դու նաև մեթոդական աջակցության ծրագրով վարպետության դասեր ես անցկացնում Արցախում։ Ինչ խնդիրներ ես տեսնում մեր երաժշտական կրթական համակարգում։ Ես կուզենայի մի քիչ ավելի ակտիվ լինի մշակութային կյանքը Արցախում։ Ես հիմա վարպետության դասեր, որ անց եմ կանցնում, լավ երեխեք կան, բայց չեն իմանում ինչի համար սովորեն, որտեղ օգտագործեն այդ ամեն ինչ։ Դրա համար ես կուզենայի շատ լինեին միջոցառումները եւ առիթ լինի, որպեսզի ուսանողները մասնակցեն այդ համերգներին, որտեղ համերգներով են երաժիշտները աճում, ինչքան էլ տունը նվագեն, ինչքան պարապեն դասարանը նվագեն լավ, դա գործի կեսն է։ Որպես արտիստ իրենք պիտի ելույթ ունենան բեմում։ Սկզբից թող լավ չլինի, մի քիչ լավ լինի, հետո կամաց, բայց հետագայում մենք ունենանք լավ ջութակահար, լավ կլարնետահար, լավ երգիչ, այսինքն պիտի համերգները շատ կազմակերպվի, համերգներ, վարպետության դասեր, թեկուզ ուսանողներին ուղարկեն վարպետության դասերի, որպեսզի դասեր ստանան, այդ ամեն ինչը ստիմուլ է ուսանողների համար և նրանք մեծ ցանկությամբ երանդով արդեն կսկսեն պարապել։ Իսկ եթե այդ ամեն ինչը բացակայում է, դրա համար շատերը կարող են և սովորելուց հետո փոխեն իրենց մասնագիտությունը։ Դա արդեն լավ չի, որովհետև մեր երաժիշտները, մեր ուսանողները շատ լավն են։ Ուղղակի միջավայր է պետք, որպեսզի այդ երաժշտությունը իրենց մեջ, իրենց ձեռքբերումները կարողանան զարգացնել։ Եվ նաև Արսեն, տեղյակ եմ, որ մեր երեխաները փոքրիկ կաշկանդված են նաև։ Հենց դրանից է գալիս կաշկանդվածությունը, որովհետև իրենք մարդաշատ տեղերում չեն նվագում, մեծ բեմերում չեն նվագում, թեկուզ փոքր բեմ ունի, բայց ստաբիլ նվագեն ամիսը 2 անգամ, 3 անգամ։ Եվ նաև այդ երաժիշտների հետ շփումը կարծես թե պակասում է։ Այո, որովհետև հիմա այնպես է ստացվում, որ Արցախել են քիչ գալիս երաժիշտները, կապը մի տեսակ քչացել է, ցավոք։ Արսեն, ունես մասնագիտական երազանքներ։ Ամեն մի ստեղծագործությունը, ամեն մի համերգին պատրաստվելը ինձ համար երազանք է, որպեսզի ես իմացած և իմ ցանկությունները, իմ մասնագիտական գիտելիքները կարողանամ մաքսիմալ կերպով ներկայացնեմ, դա իմ երազանքն է։ Հետո հաջորդ համերգին փոխվում է մյուս համերգ, անցնում ենք մյուս համերգին։ Շնորհակալ եմ Արսեն հաճելի զրույցի համար։ Վստահ եմ քո պրոֆեսիոնալիզմով դասական երաժշտությամբ կվարակես դեռ շատ սկսնակ երաժիշտների։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հարգելի հեռուստադիտողներ, ավարտում ենք եթերը մեր այսօրվա երաժիշտ հյուրի Արսեն Գրիգորյանի կատարումով։ Կհանդիպենք հաջորդ ուրբաթ երաժշտական նոր մոտեցումներով։ Հիշեցնեմ, որ մեր նկարահանումները տեղի են ունենում Florence Garden ռեստորանում։